Բարև 100 գելի ժողովուրդ, ես հետո Ռոբերտ Սարուխանյանը, քանի որ հասցել ենք 100 բաժանորդ ու ես խոստացել եմ, որ կանեմ ալիքը կոնկուրս այսօր անում է, ամսի 5-ն է այսօր երևի թե, ինչ է, երևի այսօր ամսի 5-ն է, հիմա կանեմ ալիքին կոնկուրս, բայց պետք է բաժանորդագրված լինեք մեկ ալիքի, Ափիսյանյանը կլինի, որ հաջորդ կոնկուրսին դուք էլ մասնակցեք, հիմա փորձում ենք տեսնենք ում է անկնում, Նարեկ Ավետիսյան, շնորհավորում ենք Նարեկ Ավետիսյանին 50 ռուբլին շահելու համար, լավ, հիմա այդ ալիքը ես կթողեմ Ափիսյանյայում, շնորհավորում ենք Նարեկ ջան, անչափ քեզ, որ այս 50 ռուբլին կրել ես, կարող ա ուրիշեր կլ, ասում եմ, այսինչ էր եմ խոսում, կրի, հիմա հաջորդ կոնկուրսը կլինի, եւ մենք հասնենք 150 սուբ, կանենք կոնկուրս, իսկ ավարտը կլինի 210 սուբից, հիմա էսա, էսքանով, էսքանը, երևի թե, շնորհավորում ենք նորից Նարեկին, իսկ Նարեկի փողը կտամ, եթե նորից ինքը, ես իրեն փողը տամ, իրեն կասեմ, որ գրի կոմենթարիայում, որ ես իրեն փողը տվել եմ, որ դուք էլ համոզված լինեք, հիմա եկեք այսքանով այսքանը, ալիքի սիրկեն անպայման կթողեմ, հաջողություն, ստեսություն։